Նոր երկ երկեցեք տերոչը վասնզի հրաշներ հրավ, իրաց ծերքը ու սուր պազուգը իրեն պրգություն դվին, դերեցուցուց իր պրգությունը ազգերուն արջև հայտնեց իր արդարությունը, հիշեց իր ողորմությունը ու իր հավադարմությունը իր ժողովրդին համար, երգրի փոլոր ձայրերը մեր աստծուն պրգությունը դեսան, ծնձացեք տերոչը արջև, ով փոլոր երգիր, ուրախության ցայնով ահագեցեք ու սամոսսեք, սամոս երգեցեք տերոչը քնարով, քնարով ու սամոսի ցայնով, հողերով ու սրինքի ցայնով, ահագեցեք տերը թագավորին արջև, թող քորանձով ու անոր լիությունը, աշխարհն ու անոր բնակիչները, քեդերը թող ձապ սառնեն, լեռները մեկտեղ թող ծնձան, տերոչ արջև վասնզի գուքա երգիրը տադելու, անիգաբի դիտադե աշխարհը արդարությունով ու ժողովուրդները ուղությունով, հալելույա, ամեն։ Ողջունեմ ձեզ, անուն հոր և որդվոյ և օգուն Սրբո, ամեն։ Սիրելի հարնագիստներ, այս է անոր որդեր հրավ, ուրախանանք և ծնձանք տերոչմով։ Սկսինք մեր բաշտամունքը երգելով Քրիստոսի մեջ շարագանը։ Հոխատարձ ընթերցումը, որում վերնակիրն է, ներման ուրախությունը, հոխատարձ ապար գարտանք։ Երանի անոր որուն հանցանքներուն թողոչուն եղավ, ու անոր մեղկերը ձազգվեցան։ Երանի այն մարդում, որ տերը անորնություն չսեպեր անոր, ու անոր օգի մեջ ներկություն չկար։ Երբ լուր գեցա, ոսկորներս մաշեցան իմ ամեն օր աղագելովս։ Վասնձի ծորեք ու գիշեր իմ վերած իմ վրած ծանրացավ, իմ պածությունս ամսվան չողության դարձավ։ Իմ մեղքս կեզի հայտնեցի ու իմ անոնությունս չծածգեցի, ըսի տե դերոչ պիտի խոստովան իմ հանցանքներս ու թուն թողոցիր իմ մեղքիս անորենությունը։ Աստուծո համար ամեն աստվածապաշտ աղոտ պիտի ընե քեզի ու օգնելու ժամանակը արդարել շատ ջուրերում, տերևներուն ապերը անոր պիտի չմոտենան։ Թունես իմ աբաստանարանս, նեղութենես զիս պիտի բահես, թուն զիս պիտի բադես ազատության երկերով։ Քեզի պիտի սովորեցնեմ ու երկալու ճամփաթ պիտի ցուցնեմ քեզի, քեզի պիտի հարատեմ, իմ աչքս ու վրաս պիտի լա։ Ցիու բես ու չորի բես միր լակ, որոնք միտք չունին ու իրենց սանցին ու բախործին զարտով գաբելու է, որբես քեզի չմոտենան։ Ամբարիշնի հաճախները շատ պիտի լան, սակայն տերոչը սասացունի չորս կողմը ողորմությունը պիտի պատե, ով արդարներ, տերոչմով ուրախ եղեք, ու ծնծացեք, ծնծությամ երկեցեք, դու կամեքը, որ սրտով ուգիրեք։ Ով արդարներ, դերոչմով ուրախ եղեք, ոչ թե թրամով,
հաջողությունով, առողջությունով, քեղեցկությունով, դերոճմով ուրախ եղեք։ Ինչու? Որև դերն է միայն վեմը, որ անշարժ է և անփոփոխ է։ Այս աշխարհի մեջ ինչ որ գտեսնենք, ինչ որ գիտենք, փոփոխության ենթարկվի, սահմանափակ է, ժամանակավոր է։ Հետևաբար, ով հավատացյալ, եթե ուրախություն ուզես այս կյանքի ընթացքին, դերը թող լաք ուրախությունդ։ Եվ երբեք պիտի չզղջաս։ Իհարկե, եթե նույնիսկ փորձառու հավատացյալի մը հարցնես, թուն երբեք զղջացեր ես, քեզ գսի այո, որ ավելի գանուղ չհավատացի։ Ուրեմն ով հավատացյալներ, թող մեր այսօրվա երկնային ուրախությունը իրոք Աստուծմե թող կա, ինք թող լա, հետևաբար եգուր, գետրոնացիր իր ներկայության վրա, հույսդ, վստահությունդ և աղոտներդ անոր պարսացուր, եգեք աղոթենք։ Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ երգինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եգեսցեար քաջունքո, եղիցի գամքո, որպես երգինս է վերգրի, հսած մեր հանավազոր դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիզ մեր, որպես և մենք տոնք մերոց պարտավանած, և մի դանիզ մեզի փորձություն, ապրգայիզ մեզի չարե, զիքվարքայություն, և զորություն, և պարք հավիդյանս ավիդենից, գմոդենանք ու Սուրբ Կահիտ, ով հավիդենական ասված, հայր, որդի և Սուրբ Հոգի, քեզ գբաշտենք, քեզ գպարավորենք, քեզ գմեծավորենք, որով թունես մեր փրկիչը, մեր արարիչը, մեր ստեղծիչը, թունես մեր բարեխոսը։ Շնորհակալ ենք ով դեր, որ թուն քո միածիդ, որ թու միջոցով ուղարկեցիր քո շնորհքդ, որպեսզի մեզ փրկես։ Գիտակցենք մեր գործովը չէ, մեր ճանկովը չէ, այլ հավատքով։ Հետևաբար այս առավոտ կմոդենանք քեզ հավատքով, ով դեր, այն հավատքը, որ թուն դվիր մեզ, այն հավատքը, որ թուն ստեղծեցիր մեր մեջ, գխնդրենք այդ հավատքին, ընթացքին դեր,
չզլանանք, քաչ գտնվինք, մեր աչքերը աշխարի վրա չտնելով, այլ ավելի քեզ մոտենանք, քեզ վստահինք, եւ վստանանք, ով դեր այն օրդությունները որդուն պատրաստած ես այս առավոտ մեզի համար։ Եկած ենք, ինչպես որ ենք, սակայն գաղութ ենք, ով դեր որդուն մեզ մաքրես, սրբես, պատրաստես այս օրդություններին համար։ Եկած ենք, ով դեր քեզ պաշտելու, հետևաբար գաղութ ենք, որ մեր պաշտամունքը այսօր քո առջև ընդունելի լինի։ Դուր ով դեր ասված մեր փխած սրդերեն, ինչ որ աղոթք ու կա, ով դեր, դուր որ միան չի գետրոնանանք մեր խնդրանքների, փապակների ցանգին, այլ ով դեր գետրոնանանք քո գամքին համար, գետրոնանանք քեզ փառք ու բադիվ բերելու, ով դեր թուն այսօր գործե մեր մեջ և մեր միջոցով, որպեսի կարողանանք քեզ իրոք ասել, հայր, քո գամքդ կատարեցինք, որդի ասված, քո թագավորությունը տարաչացման ուղարկեցինք, եւ ով Սուրբ Հոգի հնազանդեցանք քո ուղղությամբ, հետևաբար թուն գործե մեր մեջ այս առավոտեր, եւ գաղութենք մեր քույրերին և եղբայրներին համար, որ այսօր մեզի հետ չեն, ըլլա քաղաքեն դուրս են, գամալ ինտերնետով գեդեվին, գխնդրենք քորտությունները բոլորի վրա, ըլլա կշանագենք աղոթելու մեր քույրերին և եղբայրներին համար, որոնք այսօր քո հբումին գարիք ունին և այցելության, կշանագենք աղոթելու Մարիա Թումաթի, Արա Բարսումյան, Բադալյան ընտանիքի համար, դեր Ռաֆիկ Ավակյան, Հերմինե Բաբուրյան, Յաննա Եսայանի համար, Պետրոս Գեփենյանի համար, Անի Դերքևորքյանի, Անի և Յուլիա Հարությունյանների համար, Ռուբեն և Սետա Քեշիշյան, Ավո Նահաբեդյան, Վարդանյան Բադվագան, Վարդուհի Փապազյանի համար գաղութենք, Վարդուհի Պապիկյանի համար գաղութենք, դեր Նվարդեր Օհանյանի համար, Զորապ Սարգսյանի համար գաղութենք, Ռոզի Դավիթյանի, Հենրի Հովանեսյանի, Պետրոս Քալեսյանի, Սալփի Բեկիրյանի, Ռուբինե Դեմերջյանի համար, Շակե Բայրամյանի, Սարգիս Յեգորչյանի, Գևորգ Ագազարյանի, Ավո Ինջեջիկյանի համար, դեր Նայրա Միքայելյանի, Երդասարդ Մայքլին համար, նաև ինչպես Հարութ և Ելենայի համար, Սաթենի Քեթենջյանի, Ռուբեն Աղամալյանի, Ռումեն Ռիմոն Բաչյանի համար գաղութենք, դեր Գրիգոր Խավեջյանի համար գաղութենք, նաև ինչպես Արդաշի համար գշանագենք աղոթելու, և ինչպես գխնդրենք, ով դեր որդուն ըլլաս Լիլիթ Վարդանյանի հետ միջ անոր կործ գնդունի, սագան գաղոթեմ, ով դեր որդուն անոր իմաստություն ու բարգևես, որբես յան կարողանա քոց այնըտ լսելով, քեզ հնազանդելով իր կործը գադարե, և նաև գաղոթենք, դեր, որ ինչ որ պահանջներ տրածեն իր վրա, քո գամքի համացան, դեր, թուն անոնք ոչնչացուր, որբեսի Լիլիթ կարողանա կործի անցնի և քեզի համար փառք ու բադիվ բերե։ Սակայն եթե դա չէ այդ գործը, քո գամքովը չէ, ով դեր թող չլա, վստահեմ, որ թուն ավելի լավ գործ ունի իրեն համար։ Գշանագենք աղոթելու մեր եկեղեցու համար, մեր առաքելությունների համար, մեր ծառայությունների համար, թուն փառավորվե, դեր, և թուն գործածե անոնք, որոնք քեզ կծառայեն, ըլլա եկեղեցին ներս կամ եկեղեցին դուրս։ Նաև գաղութենք, ով դեր, որ այսօրվա պաշտամունքը օրդնապեր պաշտամունք ըլլա, ոչ թե միայն մենք քո ներկայությունը վայելենք, այլով դեր թուն փառավորվիս այսօր մեր մեջ։ Գաղութենք նաև Պադվելի Ջամբազյանին, Փերնին վրա քո Սուրբ Հոգի գրագը տնես, որպեսզի ան կարողանա քո խոսքը մեզ փոխանցել, քեզի մի միայն քեզի փառք ու բադիվ, այժմ և միշտ ու հավիտյանս, անուն Հոր և Օրփո և Օգուն Սուրբո, ամեն։ Գնանք նստի սիրելիներ։ Մեր առաջ երգը Քրիստոսի սիրո մասին կխոսի, իհարկե հուսով եմ, որ ոչ թե միայն լսած լինենք Քրիստոսի սիրո մասին, այլ փորձառություն ունենանք, համ տեսած լինենք։ Եկեք, եկեք մեր ծայրերը բարձրացնենք և այդպեսով մեր դերը պաշտենք։ Լսած եմ ես մրցին ասել, Ciao,
Ավարի մաղամ, բրգելու կեզ երձից։ Ամեն։ Այս շապատ ընդանիքիս հետ Մեքսիկո գնացինք։ Ա, պարկ աստուծո ատարիթին համար։ Ուրեմ, եթե չնշմարեցիք, սևացել եմ մի կիչ, շատ դակերոն։ Մինչ տաքսին գարնեինք, իհարգե ոչ սպաներենք իդեմ, ոչ իրենք ալանքլերենք իդեմ, սի ով դեր, արիտ մդուր, սկսինք հավատքի մասին խոսիլ։ Ինչ որնը, մարդը նշմարեցի թեպքեր գբադահին և այլն և այլն, եսի ասոր վերջի ինչ է, սավ չեմ կիտեր, ես ա չեմ կիտեր, եսի ասավ երևի ուրիշ երգիր բետք էր տամ, եսի եղպայր ամեն դեղ նույն է, անարդարություն ամեն դեղ է, եսավ է ինչ բդինե� Ես գիտեմ, որ հունդը ծանեցի և մնացածը աստծո գցկեմ։ Մեր հաջորդ երգը գսե, սիրեններ, իմ դերս ինձ կարաշնորդ է։ Չի գիտեմ, եթե դուք քաղաք են դուրս բերտակ, այս ամարվա շատ կեղեցիկ դակ և եթե դեր արիտը դա ճամփորդեք և այլն, բայց առաջնորդվեք դերոջ հոգիով։ Միշտ հիշեցեք, որ դեր Հիսուս միա մեզի համար չեղավ, աշխարի համար եկավ, ինչպես պատվերին այսօր շատ կեղծի կերվով անգլերեն քարոզը քարոզեց, սակայն այսօր անգլերեն բաշտամունքին դարբեր քարոզ է և հիմա դարբեր քարոզ պիտի լսեք հայերենին, հետևաբար եթե բիդյուզեք անգլերենը լսեք, գնաք երթակ YouTube-ով դիտել, և նաև փառք Աստծո, որ քալգիրագի ալ պիտի կա, ձեր պարագամները, ազգագամները հրավիրեցեք, որքան և այդպես ու այնդում։ Ուրեմն այժմ եկեք շանագենք, քանի որ դերը մեր մեջ է, անոր անունը պարսացնենք և պարավորենք, իմ դերս ինձ կարաշնորդ է։ Ich wohne am Meer, Arash und Hochzeit.
Մինչ Մեքսիկոյի ձովի մեջ էինք, չեմ չափազանցեր, այս կան ցուկ, այս մեծությամբ մոտեցավ. Գճանան բռնել, կպախչի, ցուկ, հա, գունավոր ցուկ մներ, գճանան բռնել, կպախչի, փորձեցի երկու ցերկերով, կպախչի. Իմ մտքիս մեջը, ասի աս ցուկը, չի խորիր, որ ես կարող եմ ավելի մեծ բնակ մտերել և զինք բռնել. Չի մտածեր ավելի, ինքը խորի, որ իր չանքով կպախչի. Որքան Աստված մեզ նայելով, մենք ոչինչ ըլլալով, Ադենը մեկ կխորինք, որ մենք կրնանք մեր ուզածն էլ առանց Աստված մեզ դեսնելու։ Չեք խորիր, որ Աստված կարող է ամեն բանանել, Աստված կարող է քեզ ականջետ նույնիսկ բռնել, փարսացնել, եթե ուզե, սակայն Աստված քեզի առիթը գուտա, քո ազատ կամքովդ զինք հնազանդիս և անոր փառք բերես, մեր վերջի երկն է, մի վախնար, ինչ որ պատահի, դեր գոկա։ Այժմ պատրաստենք մի քանի կարևոր ձանոցումներ լսենք և մտի գնենք, իհարկե, քանի որ ամառվա ժամանակը չի նշանակել, որ գործունեություններ չունենք, հետևաբար սիրելիներ, պիտի խնդրեմ, որ հետևիք ձանոցումները։ Բարի լույս բոլորին, հուլիս ամիսի ընթացքի մեջ է և մոտենում է իր ավարտին, բայց մենք այսօր ունենալու ենք Պաշտամունքից ամիջապես հետո ունենալու ենք աղոտքի պահ։ Բոլոր նրանք, ովքեր ցանկություն ունեն աղոտքի պահին մասնակցել, կարող են մնալ պաշտամունքից հետո և ներկա լինել աղոտքի պահվան։ Հուլիսի 29-ին ունենալու ենք փառաբանության երեկո, ուրբաթ օրը, երեկոյան ժամը 7:30-ից։ Լսելու ենք երգեցողություն, աղոտք և վկայություններ, թե Տերը ինչ գործեր է գործում մեր մեջ։
Օգոստոսի 7-ը, լինելով օգոստոս ամսվա առաջին կիրակին, ունենալու ենք Սուրբ Հաղորդության պահ, եւ օգոստոսին սկսվելու են շաբաթօրյա դպրոցի դասընթացներն են սկսվելու։ Ամառային ճամբարը պատանիների եւ երիտասարդների համար շարունակում է իր գործունեությունը։ Բոլոր նրանք, ովքեր հետաքրքրված են, կարող են դիմել Քյամփ Արև Կայքեջին կամ զանգահարել եկեղեցու գրասենյակ։ Եկեղեցու գործունեությունների մեջ որևէ փոփոխություն չի եղել, բայց ամառվա համար գրեթե բոլորը դադարի մեջ են։ Կիրակի օրերը շարունակվում են անգլերենով պաշտամունքը առավոտյան ժամը 10-ին և հայերենով պաշտամունքը առավոտյան ժամը 11-ին։ Երեքշաբթի օրերը շարունակվում են հանդիպել երիտասարդաց խումբը երեկոյան ժամը 8-ին, բայց պատանիների հանդիպումը և անգլերեն լեզվով երկու սերտողությունները չորեքշաբթի օրվա համար դադարի մեջ են գտնվում։ Հինգշաբթի օրը տիկնանց դադարի մեջ է գտնվում նաև տիկնանց պաշտամունքի պահը, ինչպես նաև տղամարդկանց հանդիպումները երեկոյան։ Շաբաթօրյա դասընթացները շարունակվում են հայերեն լեզվով և սննդի ծառայությունն է շարունակվում հայերեն լեզվով ժամը 11-ին, մանկապարտեզի իր գործունեությունն է շարունակում և երաժշտական դպրոցը գտնվում է դադարի մեջ։ Այս բոլոր գործունեությունները կշարունակեն, կվերսկսեն իրենց գործունեությունները օգոստոս ամսվա կեսից, բայց մենք անպայման կշարունակենք մեր հայտարարությունների մեջ այդ մասին տեղեկացնել։ Բոլոր նրանք, ովքեր ցանկանում են իրենց նվիրատվությունները կատարել Zelle կամ Venmo հաշվարկների միջոցով, կարող են կատարել, ինչպես նաև նախասրահում գտնվող տուփի մեջ կարող են թողնել իրենց ծրարները։ Եկեղեցու գրասենյակի ժամերն են երեքշաբթից մինչև ուրբաթ առավոտյան ժամը 10-ից մինչև 3-ը և կարող եք մեզ դիմել էլեկտրոնային կայքի միջոցով, ինչպես նաև հեռախոսահամարը ձեզ տրամադրված է եկեղեցու։ Ոտ ընգայց պարքե բադի վերքենք։ Լսենք Աստծո խոսքը։ Այս առավոտ Աստվածաշունչի ընթերցումը առնված է մեզի Պողոս Արաքյալի նամակը Գողոսաթի Սգեեցվո 2-րդ գլխուն առաջին 5 համարները։ Արդարև գուզեմ, որ գիտնաք, թե ինչպես մեծ պայքար գմեմ ձեզի, լաբոտիկեցներուն ու բոլոր անոնց համար, որ չեն տեսել իմ երեսս մարմինով, որպեսզի անոնց սիրտերը մխիթարվին սիրով իրարու գցված և ըմբռնեն լման վստահության ամբողջ ճոխությունը, այսինքն գիտակցին Հայր Աստծո ու Քրիստոսի խորհրդին, որում մեջ բահված են իմաստության և գիտության բոլոր քանցերը։ Գսեմ ասիգա, որպեսզի ոչ մեկը խաբե ձեզ հրաբուրիչ խոսքերով, որովհետև թեպետ բացակայ եմ մարմինով, ձեզի հետ եմ հոգիով, ու ուրախանամ տեսնելով ձեր կարգապահությունը և ձեր հավատքին ամրությունը Քրիստոսի վրա։ Որդին լա դերոջ Սուրբ խոսքի ընթերցում։ Ամեն, գնանք նստի։ Իհարկե, վերաբադվելի Ջամբազյանը մեզի օդար չէ, այլ իմ մեծ եղբայրն է։ Աստուծուն պարտք ուդամ իրեն համար, որ երբեք զիս չէ մերժած։ Երբ կսեմ բադվելի քաղաքենտուրս դերտամ, բիդի չի գրնամ կարոզս պատրաստել, don't worry, մի մտահոգվիր, ես կուքամ, երկու շապատ գերբով երեք բիդիս է, պայցսի երկուքին պավարար է։ Երևա պարբադվելի պարի ես եգեր, մեզի համար իրոք ուրախություն է նաև բադիվ է կեզ զանութացնել և նաև կեզ լսել։ Իհարկե վստահեմ, որ դերը ինչ-որ քո սրդիտ վրա թրած է, հադուկ մեզի համար պատրաստված ես և այդպեսով եկած ես, պարի ես եգեր։ Նախ ասեմ, որ քու իմաստուն օրինակներդ շատ հաջելի էր, մեծ խայդանքով հետևեցա, թուն հարադև օրենքնա արձագուրթի, որդե բավական լավ ջող պատմություններ ունիս։ Պետք է ասեմ, որ այս եկեղեցին օրհնված է իր առաջնորդությամբ և հարազատ որդիի պես կապվածություն ունինք և նաև ձեզի հանդեպ։ Ես շատ ուրախ եմ ձեզմով և կխայդամ ձեզմով և ուրախ եմ ձեր ներկայության, ինչպես նաև եկեղեցին օրհնված է մայր ու աղջիկ երաժիշտներու դաղանդներով։ Լուսինե, հիանալի կործ գնես, պացարիկ
շատ շնորհակալ եմ նվագազության համար եւ երջախում շնորհակալ եմ ծեր մասնակցության համար ասիկա աստծո շնորհքն է գիտեք երջախում պահել եկեցի մեջ այդքանալ ծյուրին կորց չէ սակայն դարված աշխատանքներ մայր ու աղջիկ հիանալի կորզնանում որպես երաժիշտներ եւ եկեղեցին օրտնված է այս երաժիշտներու ներկայությամբ եւ առաջնորդությամբ Սրելիներ այսօր իմաստուն օրինակներ լսել եմ վերջը ներշնչված եմ իմաստության մասին խոսելու եւ եթե հայոց պատմության մեջ մտնենք ամիջապես պիտի անդրադառնանք որ առաջին հայադար նախատասությունը որ շարաթրեց Մեսրոպ Մաշտոց շարաթրեց այդ ռոբեին երբ աստված իրեն հայտնվեցավ եւ հայկական դարերը ներշնչվեցավ եւ նաեւ հետաքրական է որ Մեսրոպ Մաշտոց աստվածաշնչեն օրինակն ապրավիվասի առաջին հայերեն լեզվով նախատասությունն է ասկի առաջ հայերեն չեր գրված եւ ասավ ճանաչել զիմաստություն եւ զիխրատ իմանալ սփանս հանճարեղ Շեշտարգումը իմաստությունը ճանչնալու վրա է։ Պատվարժան հայրտիներ, ես մոդեն գեհեդևիմ Մեսրոբի Մաշտոցի գյանքին, ինչպես նաև Խրիմյան հայրիկի գյանքին, որ իմ նախասիրած առաջնորդները մին եղած է, երկու տարի աքսորվեցավ Երուսաղեմ Խրիմյան հայրիկը։ Եվ ես Վանքի մեջ ծառայեց, Սուրբագոբ Վանքի մեջ ծառայեց։ Եվ ես Վանքի ընդդագը քարայրի մեջ ծնած եմ։ Այնպես որ որոշ գապ մգա Խրիմյան հայրիկին եւ իմ մեջ եւ իր բոլոր պատկանները մոդեն գգարտամ գեհեդեւիմ գսերդեմ եւ իր առաջին քարոզը Խրիմյան հայրիկին Լերան քարոզն էր, Հիսուսի Լերան քարոզն էր, որ առաջին անգամ լալով պատրաստեց եւ հայ ժողովրդին քարոզեց։ Սրելիներ այսօր գոչմ ունիմ, մոդեն հետևելով հայրենիքի, մոդեն հետևելով աշխարի, մոդեն հետևելով գրթական եւ այլ բոլոր ծառայություններով, որոնք դեղի գունենան աշխարի մեջ, իմ գոչը հետևյալն է, որ եկեք բոլոր սալ միասիրտ, միապերան, միագամ, կիդակցապար, ի խորոց սրդի բաղադանք բարձրացնենք Աստված, որ իր հրաշակործ ներկործությամբ մեր բոլոր քաղաքական, գրոնական, շատ տանտաղ երթամ, գրթական, գուսակցական, շարնագեմ, պարեսիրական, առաջնորդներուն եւ ղեկավարներուն երկնային իմաստություն շնորհե որ սկիզբն է հայազարդումի այլ խոսքով ազգային եւ հայրենասիրական հոգե զարդումի որուն կարիք ունենք մենք այսօր որպես հայ ժողովուրդ ոչ միայն հայրենիքի մեջ նաեւ աշխարհացրիվ դարբեր նահանգներու եւ երկիրներու մեջ սելիներ շատ հետաքրքրական է Եթե որ պատմությունը գսերդեի, քիդությունը շատ կարևոր է։ Մասնակիդությունը գրգին կարևոր է։ Սակայն իմաստությունն է հարցը։ Իմաստությունը գքերազանցե քիդությունը եւ մասնակիդությունը։ Ֆիզիկոս Ալբեր Այնշտայն մտերիմ բարեկամ մուներ, որուն անունն էր Մաքս Բորն, 1970-ին, երբ որ հերուստադեսիլի հարցազրույց գունենար Այնշտայնի մտերիմ ընկերը, հետևյալ նախատասությունը արդասանեց. Ավելի ուրախ պիտի լայ եսավան, եթե աշխարհի գիտնականները փոքրիկ ուղեղով ծառայեին, սակայն մեծ իմաստությունով։ Մենք այսօր ովևէ ժամանակի ավելի կարիք ունենք երկնային Աստվածային իմաստության եւ իմաստությունը երկրացիկ չէ իմաստությունը հավատքով կստանանք քիդությունը համարսարանի մեջ կրնանք կստանալ
եւ ես կքնահադեմ քիդությունը, սայան երբ որ քիդությունը եւ իմաստությունը միադեղ երթան, մենք կունենանք Քրիստոսադիպ ղեկավարներ, որոնք կրնան առաջնորդել, ղեկավարել կյանքի ամենեն թշնտակ եւ դժվարին պայմաններու մեջ ուղիղ ճամփան ցույց տալ։ Որքան կարևոր է այս իրականությունը։ Մեկ բան հստակ ասեմ, քիդությունը կարևոր է, սակայն իմաստությունը քերազանց է։ Քիդությունը մարդագերդ է, ուղեղը գլեցն է, իսկ իմաստությունը աստվածադուր է, սիրտը գլեցն է։ Քիդությունը դիտղոսներու, թիրքերու և բարձրակույն պաշտոններու գարժանացն է, իսկ իմաստությունը պաշտոնները գարգավորելու և պաշտպանելու գծարայ է։ Գիտեսնեք տարբերությունը, մտածեցեք իմ հետը։ Քիդությունը կհպարտացնե, իսկ իմաստությունը քիդունը առաքինի և խոնար կբահե։ Երբ որ իմաստուն ես, խոնարհությունը քիդես ինչս էլ է։ Քիդությունը գլխու բուդույթ կուտա, իսկ իմաստությունը կյանքի հաջելի հավասարակշռություն, որը պետք ունենք այսօր։ Սելիներ, քիդությունը եսասիրության և ինքնահավանության գագուղ թագարդի մեջ կրնա մեզ ցգել, իսկ իմաստությունը աստվածապաշտության ու հավատքի և ծառայության գմղե մեզ։ Քիդության և իմաստության միացումը քերազանց անձնավորություններու կվերածե մեզ։ Եվ մենք ոևէ ժամանակ է ավելի, երբ որ կմտածենք մեր ղեկավարներու մասին, ես քննադատություն չէ, որ գարդահայտեմ, հապա գոչ կուղեմ հայ ժողովրդին, որ աղոթեն, որ Աստված իմաստուն ղեկավարներ շնորհե մեզի, որու գարիք ունենք մենք այսօր։ Եվ մեկտիտն ենք բոլոր քաղաքական և անձնական հարցերը, և հայրենիքը նախաբադիվ նկատենք, եկեղեցին նախաբադիվ նկատենք, ժողովրդին գարիկները նախաբադիվ նկատենք, և իմաստուն ղեկավարներ ընտրենք, որպեսզի իմաստությամբ առաջնորդեն, ղեկավարեն, և մեր առօրյա կյանքին պետք է ռոհքան։ Սերիներ, աստվածային պատվիրանքներու և առաքինություններու գործնականացումն է, երբ որ իմաստությունը կմարմնանա, ոչ թե կխոսինք այր մասին, հապա մարմնացում կստանա, այսինքն կգենթանանա մեր առօրյա կյանքի մեջ։ Եվ անոր համար Օֆսիա Մարգարեն գսե, հարցում կուղե իրականության մեջ, ով է իմաստուն, պատասխանը կուտա ասելով, դերոջը ճամփաները շիտակ են, արդարները անոնց մեջ պիտի քալեն, անոնք որոնք դերոջը ճամփաներու մեջ կքալեն, դերոջը ուղեղով կխորհին, և դերոջը ուսուցմունքով կառաջնորդեն, անոնք կթարնան օրհնություն, և անոնք կթարնան իրականության մեջ գենթանի վկաներ աստվածային բոլոր փարիկներուն և օրհնություններուն։ Հոպ, դարաբյալ հոպ, ինչեր անցավ հոպ։ Գործունցուց իր ընտանիքը, իր ինչկերը, իր արճարները, իր ունեցածը, գսե, ահա դերոջը վախն է իմաստությունը։ Վախը մարդկային վախին մասին չէ խոսքը, դերոջը վստահիլն է, դերոջը հարիլն է, և դերոջը հավատալն է վախ բարը։ Դերոջ մե վախնալ կնշանակե զաստված հարգել, զաստված պատվել, և իր պատվիրանքներուն հնազանդիլ, և իր դված ուղությունները ընդունիլ, խոնարհաբար գիրարգել։ Սողոմոնի մասուն գսե, իմաստության սկիզբը իմաստություն խնդրելն է։ Հետաքրական է շատ։ Իմաստության սկիզբը դերոջը վախն է, անիկա կոցքի դենք, սորվեր ենք, մանգութենենի վեր, բայց իմաստության սկիզբը իմաստություն խնդրելն է։ Ոևէ ժամանակի ավելի, դոլարեն ավելի մենք պետք ունինք իմաստության խնդրանքի, որպեսզի գարենանք Աստուծո ճամփաներու մեջ, Աստուծո փառքին համար ապրիլ։ Հետաքրքրական է, որ գրգին հոբ գսե, իմաստության արժեքին համար արձատ չի կշռվիր։
այսին ուզածի չապտրամ ունեցիր, իմ աստության հետ պախտադելի չէ։ Մենք երբեմն իրարու գխարնենք, գասկնակ, պայց իրագանության մեջ, վերջի գշարունակ է և գսե, ոպիրի ոսկիով գպոխվի ոչալ բատվագան եղեքնակարով, գաբույթ կարն է, ասոնցումով չես կրնար իմ աստություն կնել, իմ աստությունը շատ ավելի պարցր է, կան թրամը և, եթե թուլդակ անգամ եվս հիշեմ, դոլարը ամերիկյան։ Եվ դոլարով գուզեն աշխարը կնել, սագայն իրագանության մեջ իմ աստությունը գկերազանցե դոլարը։ Դարաբյալ հոպ գյանքի փորձարություններեն գարդահայտվի և գարժեքավոր է իմ աստությունը։ Իմ աստության արժեքը գսե հագինտներեն, հագինտներու կինեն ավելի պարցր է, ոսկի են ավելի պարցր է։ Գրնակ ասանք Վարգյանը մտածեցեք, իմ աստությունը ոսկի են ավելի պարցր է։ Մենք տրամով գաբրինք և ես տրամի թեմ չեմ, ընդհագարագը ասված դված է այդ միջոցը, որպեսի աբրինք, հաց ուդենք, դամ վարձկը վճարենք, մեր կորձերը ընենք, տրամը կարևոր է, տրամը որպես միջոց կործած է, բայց ոչ որպես նպատակագետ կյանքի, որտև իմ աստությունը գկերազանց է տրամը։ Եվ հետաքրքրական է նաև, որ առանց իմ աստության արժեքազրկման վտանգի ենթարկվենք։ Եթե գուզենք ազատ անգախ հայրենիք գերդել, հայրենիքը բահել, հայկական երակույնը եթե գուզենք, որ Միացյալ Ազգերու շենքին վրա շարունակե ձանիլ, ովև է ժամանակի ավելի, մենք կարիքը ունինք իմ աստուն ղեկավարներ։ Ես մեր շատ մը ղեկավարները, դաղանդավոր ղեկավարներ են և գքնահադեմ, գսիրեմ և քաղաքական փունիչ չեմ ուզեր դալ իմ խոսքերուս, հավագուզեմ աստվածաշունչի մեջ խորանալ և արժեքը իմ աստության ցույց տալ։ Շատ հետաքրքրական է, Սուրբ Օգոստինոս իմ աստության մասին գրեց։ Սուրբ Օգոստինոս ծնավ 356 թվականին, մեռավ 430 թվականին։ Եվ ես Սուրբ Օգոստինոսի խորհրդածությունները գարտացի, և վերջը հանդիպեցա Սուրբ Օգոստինոսի խորհուրդներուն իմ աստության մասին։ Թույլ տվեք, մի քանի հատվածներ գարտամ։ Իսկ թուն երգիր հավիտենականության, անձայրածիր երգիր, թուն կգրգես միայն այն, ինչ որ դևագան է ու մեծ, և ով որ իր մեծության վրա չի հիմներ, ան բարապդեղ գաշխատի, և կպատրաստե իր գորուստը, ով որ քու մեջդ չի փնտրեր իր երջանկությունը, անվերջ թշպախտության զոհ կլա։ Վերջը կշարունակե գսե, հոս ամեն դեղ իմ աստության անունը կհնչե, սակայն ուր է ճշմարիտ իմ աստությունը, որ զայն լիաբես հասկնա, հանդուկն թրիչկով պարցրանալ և երկնային մարմիններու շարժումները ուսումնասիրել, ճանչնալ երկրի բոլոր դարածված ժողովուրդները, անոնց լեզուն, սովորությունները, անոնց այլազան նգարակիրները, զանազան գլիմաներու բեսպիսությունը, դարներու թակուն ուժերուն, դեղյակ ըլալ, թապանցել պունության կաղնիքներուն և անոնց զարմանալի աստեցություններուն ձածգյալ բաջարները կննել, այս պոլորը հոս իմ աստություն գգոչեն, մոլորած մահգանացուներ։ Այս բոլորը գիտություն է, որս մեզ Տեր հիմարութենը չի զատեր։ Ինչպես երկինքը երկրես բարձր է, ճշմարիտ իմ աստությունը բարձր է բոլոր գիտություններեն։ Հստակ թողնա։ Ան իբր թագուհի գիշխե բոլորին վրա և գուղե և գարաչնորդե զանոնք այն վսեմ նպատակին, ուր միայն ինքը մարդերը առաջնորդեր գրնա, ասի իմ աստության մասին է խոսքը, ան մեզի այն պաները գպատվիրը, որոնք ըզ մեզ մեր քոյության միակ նպատակին աստծո նմանության գհասցնե։ Դեսնեք, որ իմ աստության կարևորությունը։
Ան գբահբանեզ մեզ ամեն բանը, ինչ որ օգտակար չէ, եւ կամ բոլորովին վնասակար է։ Առանց անոր արվեստ եւ գիտություն ունայն են։ Գիտական հմդությունը անբուդուղ է, միան անցավոր փուկուրույց դերևներով բարուրված։ Հատված մի ես կարդամ։ Ոհ ինչ կամ բարձր է մարդը, որ գարաշնորթվի եւ գկրավի ճշմարիտ իմաստութենեն։ Ան աստվազային փայլով գշողա եւ բոլոր երգին անոր չի հավասարիր, ան երգինքի գվերապերի։ Անոր փարաբորությունը գսկսի հոն, ուր երգրավոր մարդուն գվերչանա։ Գտատրի քովքը այս աշխարի գուրքերուն, ունայն իմաստունին, մարդիկին եւ ահարգու աշխարագալին։ Եվ հիմա նայեցեք, նորեն Օգոստինոս է սողը, սակայն ճշմարիտ իմաստունին քովքը Հավիդյան գտեվե։ Ճշմարիտ իմաստունին քովքը Հավիդյան գտեվե։ Քանի մը երկվարգյանի մեջ գխորդագի, գինա ամբողջ երջանկությունը, ինչ որ մարդ ցերկ փերազեհոս, սակայն այն երջանկությունը, որ ճշմարիտ իմաստությունը պատրաստած է անթենական կյանքի համար, ոչ մեկ փոփոխության չեն թարգվիր, ինչ որ Քրիստոս մեզի իմաստություն եղած է։ Հիմարություն է անցավոր քան սեր հավաքել, հիմարություն է աշխարհային բադիվներու շուքին ետև վազել։ Եվ գշարունակե, եւ վերջին նախատասությունը գարտամ Օգոստինոսին, որ գսե, Աստված եւ մարդ ասոնք են երկու մեծ առարգաները ճշմարտության։ Մարդը Աստուծո առաջնորդել, այս է անոր քերակույն աշխատանքը։ Իմաստությունը գսորվեցնե մեզի, թե Աստված եւ թե մեր անձը ճանչնալ, անոր լույսին տակ մարդ իր ճշմարիտ կերպարանքը, բարդականությունները իբր գոչում գտեսնե եւ գաշխատի ու Աստվածային եւ Աստվածային օրինագին պատկերը իր անձին վրա են միշտ ավելի դարդացոլացնե։ Այսքան Սուրբ Օգոստինոսի խոսքերուն ես կամ ետ իմ պատկամին խորության, առանց իմաստության մենք կնմանինք մարմինի առանց շունչի, սրդի առանց փափախումի, իրականության մեջ երկնագամարի առանց աստղերու, դիեզերքի առանց արևի եւ լուսինի, առանց իմաստության կնմանինք նվակախումբի առանց նվակարաններու, չութագի առանց լարերու։ Ահա թե ինչու ունի երևույթ, բայց չունի նվակ։ Չութագի երևույթ ունի, բայց եւ այսօր շատ չութագներ ունի, որոնց լարերը չի գան, անհամար իրենց ցայնը չլսվիր։ Եվ հետաքրական է նաեւ, որ Դանիել Մարգարեն մեզի գցեցնե, թե ինչպես կրնանք այս իմաստությունը ունենալ եւ ուրգե կրնանք այս իմաստությունը ժառանգել։ Իր աղոթքի մեջ գսե, Աստուծո անունը Հավիդյանս Հավիդենից օրտնյալ ըլլա, վասնզի իմաստությունը ու զորությունը անոր է։ Եվ վերջը Արաքյալը գշեշտե Դանիելին խոսկսելով, Քրիստոս մեզի իմաստություն եղավ։ Եվ եթե գուզես համդեսել Քրիստոսը, միակ ճամփան հավատքն է, ուղղահայաց հարաբերությունն է Քրիստոսի հետ։ Եվ մենք ովևէ ժամանակի ավելի գարիք ունինք իմաստուններու։ Եվ որ զույգ մը իրարու գճանչնան, մամային գսե, մամա, այս իմ նշանածը իմաստուն նշանած է։ Սո ինչ ցել գուզե, մամային գուզե համոզել, որ այս աղջիկը բացարիք իմաստություն ունի։ Իմաստությունը մարդկային չէ եւ մարդագերտ չէ, իմաստությունը հավատքով է, որ գյուրացնենք եւ մեր կյանքի մեջ մասնիկը գտարնա։ Եվ հետաքրական է նաեւ, որ ականջալուրը լանք երկու կարևոր հարցումներու, որ թուն ինչպես կուզես իմաստություն ստանալ եւ ուրգե կուզես ստանալ, ես քեզ շատ արագ ճամփաները ցույց տամ, որտեղ ժամանակը այդքան արագ կսահի արդեն։
Հետաքրական է, որ Քրիստոս մեզի իմաստություն եղավ, գսե գողոսացիս։ Գողոսացիս նամակը Բողոս Արաքյալ գրեց գողոսացիներուն։ Եվ Բողոս Արաքյալ հստակ կերպով գշեշտե, որ Քրիստոս է աղբյուրը իմաստության։ Հիսուսի խոսքերը եւ շավիղները իմաստության կանցեր են։ Արդ ով որ իմ խոսքերս կլսե եւ կգադարե զանոնք, այսինքն կորձնական ցևով գաբրի եւ կկորձաթրե զանոնք, կնմանցնեմ խելացի եւ իմաստուն մարդումը։ Անցրեւ իջավ, եւ ասիգա Ավդարանս Մատիոսի 7-րդ գլխում վերջին համարներն են։ Ու քեդերը վազեցին, հովերը փչեցին, զարգին այդ տանը, բայց չպլավ, վասնզի վեմի վրա հաստատված էր։ Եվ վեմի վրա հաստատված դունը, վեմի վրա հաստատված հարաբերությունը, քաղտնիկը իմաստությունն է, Քրիստոսի իմաստությունն է։ Հիմա թեք միսեք դաս մարդ ինչ խոսի, իմաստություն, իմաստություն, իմաստություն։ Ես ձեզ եսեմ, 55 տարի իմ եկեղեցի Սայ ժողովուրդն էր, Երևանի Սուրբ Սարգիս եկեղեցի մեջ հարադեվ որեն քարոզե վեհապարը գխնդրերից մե, եւ Գերթայի Էջմիածնի մեջ կթասավանթեի մոտ ավրաբես 70 ապեղաներու, իմ դունն է իմ հայրենիքը, իմ ժողովուրդը։ Եվ ես իմ կյանքը նվիրած եմ իմ հայ ժողովրդին, այո, աշխատած եմ ավետարանական եկեղեցի միջոցով, բայց նաև ամերիկյան եկեղեցի միջոցով։ Եվ այս արդու կպատմեի, կասած եմ Սուդան, անաբատ, ինչ կա անաբատ, չարթեն վերաբրած Դարֆուրի ժողովուրդը, հազարավորներ անաբատը գսկլան դուն չունեին, ուդելիք չունեին, եւ հայմը, որում բաբան չարթը վերաբրեցավ, արդեն հոն էր Դարֆուրցիներուն օգնելու համար։ Ինձ համար իրենց մորթիկույնը հարազատ էր, սև, ջերմակ, գարմիր տեղին տարբերություն չներ, երբ որ գարիկ մգա, իմաստություն է Քրիստոսյան, եւ գմոդենաս եւ այդ գարիկը գիրագանացնես, կամ փոխչացնես առանց անձնական ծրագիր ունենալու, առանց անձին վրա կենտրոնանալու եւ մտածելու։ Հակոբոս Արաքյալ կնկարագրի եւ գսե, երկնային իմաստությունը, Քրիստոսյան իմաստությունը սուրբ է։ Եսակ շեշտեցի ես բավական քիչ առաջ իմաստություն, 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 բայց ինչու շեշտեցի, որտեղ իմաստությունը սուրբ է։ Երբ որ սուրբ կնշանակի, կնշանակի մեղքի հետ առնչություն չունի, մեղքի հետ գապ չունի, իմաստությունը սուրբ է։ Եվ ետքը մտի գրեք այս բառը, պիտի սիրեք, խաղարար, խաղաղարար, խաղաղարար, խաղաղություն սիրող։ Մեր սար արևելքի մեջ մոտ ադենեն Թուրքիան արդեն սկսավ երեք, հարվածել Սուրյան, եւ ինձին կներկայացնի խաղաղության իշխանը աշխարհին, բայց իրենց էյության եւ փնության մեջն է ուժի կորձազությունը դիրաբերելու համար։ Բայց երբ որ իմաստություն ունինք, իմաստությունը խաղաղությունը գնդքրգե, խաղաղությունը գսիրե, խաղաղությունը գմարմնացնե։ Եվ գշարունակե ասելով, իմաստությունը նաև հեզ է, ամոր իմաստուն է, հոխորդանքեն հերու կգենա։ Ես եմ, ես ընդրվեցա, հիմա իմ խոսքս մտի գրեք, իմ ուզածս կատարեցեք, իմ, ես, եվ երբ որ իմաստությունով լեցված ես, իմաստության արդահայտությունը հեզություն է, հեզություն գիտեք ինչ է, որպե վայրիին հասնիլ, աղկադին հասնիլ, չկաբորին հասնիլ, նեղյալին հասնիլ, կորսպնդրողին հասնիլ, այս է իմաստության մարմնացումը, որ միան հավատքով մենք կրնանք տիրանալ։ Եվ վերջը շարունակի է գսե, իմաստությունը հլու է, հեզ եւ հլու, դուք ինձ մի լավ հայերեն գիտեք, հեզ եւ հլու, երարու հետ կերտան, եվ այս երկու կցերք ցերքի կպրնեն,
եւ հոն ուր որ իմաստություն կա հեզություն եւ հուլուն կմարմնանա ողորմությունով եւ փարի բդուղներով լեցուն է ողորմություն գիտեք ինչ է մտնել դարաբյալին յանքեն ներս եւ իր հետ զգալ ասե ողորմությունը mercy մտնել ճշմարիտ հայը որ իմաստությունով դոքորված է Kidak tsapar gmedne negialin mortenners tsave ir hede gska yev chi pakhir havaludzum gkdne gokne tserk gergare ais yev yepor yes 25 30 ankam hayastan katsi bududi chkatsi hayastane shat ksirem sem tsezi batmagan oren mi hianali yergire yev ammen amis krnam jamportel Pais ժողովրդիս ծավն էր, որ զիսոնգը հասցն էր, վերքերն էին, որ պետք էր պատատվեին, արդյունքներ էին, որոնք կհոսեին, պետք էր սրպվեին, սրդի անգանոն զարգերն էին, որոնք պետք է գանունավորվեին, և ինչ որ իմ ցերկես կուկար այնադեն ըրի, և չեմ ուզեր անուններ դալ, որոնց հետ աշխատեցա մոտեն։ Քույրեր եւ եղբայրներ, իրականության մեջ այս բոլորը գուկա իմաստութեն են, որ Քրիստոս մեզի իմաստություն եղավ։ Եվ անոր համար ես այսօր գաղութեմ եւ դրոջ մեկը խնդրեմ, որ Աստված Քրիստոսով, նայեցեք, ուրիշ ճամպա չի գա, եթե ուրիշ ճամպա գպնդրես, կնա պնդրե, վարապտեի ժամանակը մի վատներ, ոչ ալ ուժերըտ գորսուն ծուր, հաբա ձունգի է գուր, խոնար է եվս է, ով դեր Հիսուս։ Այդ իմաստության մարմնացումը, որ թուն եղար, թող իմ գյանքին մեկ մասնի գտարնա։ Եվ մենք պետք ունենք իմաստություններում, անգես եմ ցեզի, գիտությունը լավ է, Պարծեզի պաղտադրգան էր, իկիտության և իմաստության։ Եվ անոր համար սիրերի քույրս և եղբայրս, սիրերի հայրենագիտ, սիրերի հարազատ, ասկողմն ալնայիմ, բոլոր դալ հարազատ եք, լուսին է հիանալի կործ գնես, մամմատ, ես գապշիմ ուղագի, ինչ տաղանդներ այս եգեսի մեջ ասված գրգազի և գործազի իր պարքին համար։ Աղոթենք, որ աստուծո իմաստությամբ կործը շարունակենք։ Հսկայական թաշտ մնե։ Եվ երդասարդ հովիվ մգա, որ իրականության մեջ խդրականություն չունիք, սիրով լեցված է, քուրքուրանքով լեցված է, հայ ժողովրդին հանդեպ, իր մանգութեն են գճանչնամ զինքը։ Եվ անոր համար ոսկյա արիտ մգա ձեր ձերքերում մեջ, ասված օրդնեցես, ասված բահեցես, Քրիստոսագորիզ հավատքով իմաստություն շնորհեցեսի։ Եվ այդ իմաստությունը ոչ ոսկիով, ոչ աթամանթով և ոչ ալ արծաթով չի գշրվիր, ու ասված բահե և բաշպանեցես, պարկը ու բադիվը աստուծոլը, ամեն։ Շնորհակալ ենք պատվելի, Քրիստոս եղավ մեզ իմաստություն։ Ես շնորհակալ եմ, որ շեշտը տիրիր, թե որքան էլ հավատք թավանին Քրիստոսի, սակայն եթե Քրիստոսի հայթայթած իմաստությունը կործքի չտնենք, իզուր։ Սիրեներ, այդ որոշումը յուրաքանչյուրիս վրա է։ Հետևաբար մեր աղոթքը լա, ով դեր ինչ որ իմաստություն տված է ինձի, Քրիստոսի միջոցով, դուր ոչ թե միայն ինձի հավատքը, այլ քաջությունը, որպեսզի հավատքով կործքի տնեմ այս իմաստությունը քեզի փառք ու բադի մատուցնելու իբար սիրեն։ Հոտենք այս բոլորս միասին ներունական աղոթքով վերջացնենք։ Yeah.
բարակայություն եւ զորություն եւ փառք Հավիդյանս ավդենից ամեն եւ իմ ամեր դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը Հոր Աստուծո սերը եւ Սուրբ Օքին հաղորդակցությունը բոլորիս հետ լաժվի միշտ անուն հոր եւ որդվո եւ օգուն Սուրբո ամեն անոնք որոնք աղոթքի գարուկին մենք խնդրեմ որ հարաճ կակ մնացածը տասված ցեզի հետ կալ գիրագի դեսնում եմ